Քրիստոս Աստված մեր, որ անուշբույր ես քեզ հավատացողների և քո սիրով կապվածների սրտերում, քո մարդասիրությամբ դարձրում ես քեզ օթևաններ և բնակարաններ, և արժանի դարձրում ես բոլոր զգայրաններով և ամբողջ հոգով աշխատել քո համար մեր կյանքի բոլոր օրերին հավիտյան։ Տեր, լցրում ես քո աստվածային պարգևների անուշահոտությամբ և հեղիր մեր մեջ քո Սուրբ Հոգու շնորհները, և մեզ հաղորդ դարձրու քո աթոռի փառքի ուրախության, և կանգնեցրում ես քո առջև մաքուր և անբից զարդարված Սուրբ գործերով, որպեսի քո անունը հաշտություն հաստատի։